Ողջույն, հարգարժան Տիգնակ եւ Պարոնայք, առաջին լրատվականի ուղեղ եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Այսօրվա մեր քննարկումը կսկսենք իհարկե ամենակարևոր իրադարձություններից, այն պատերազմի ընթացքից, հա, պատերազմի, որը տեղի է ունենում արդեն Ռուսաստանի տարածքում, այնտեղ կան զարգացումներ եւ այդ զարգացումները նաև որոշ մտահղացումներ Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարության մոտ, այդ թվում նաև մեծ ուշադրությունը հարավային Կովկասի նկատմամբ ունեն բացատրության անհրաժեշտություն, նաև օգտակար է լսել հայացք դրսից։ Այս նպատակով ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավարում, սիրով ուզում եմ ներկայացնել։ Наш сегодняшний гость – военный эксперт из Израиля, из Иерусалима, Давид Шарп. Приветствую вас, господин Шарп. Спасибо, что приняли мое приглашение. Здравствуйте, Рубен. Добрый день. Господин Шарп, на территории России идут активные боевые действия. Боевые действия продолжаются также на территории самой Украины. Мы знаем, что последние два дня, особенно позавчера, Россия просто осуществила варварские бомбардировки по всей территории Украины, выведены из строя ряд энергетических мощностей, довольно успешно проявила себя противовоздушная оборона Украины, ну, хотя и пропустила удары тоже. Вчера обстрелы продолжались, и это на фоне того, что Украина начала какие-то активные действия еще и в направлении Белгородской области. И причем на фоне такого тумана информационного, во всяком случае, тумана войны. Никаких объяснений нет. О развитии событий мы можем судить только по этим Z-пабликам со стороны России. С точки зрения военного эксперта, коим вы являетесь, и мнение которого я очень ценю, как вы смотрите вот на текущий момент боевых действий в российско-украинской войне? Прошу вас. Я бы оценил ситуацию следующим образом. Удары, которые вы упомянули, массированные удары по украинской энергетике, украинским тыловым объектам, не стоит, как многие сейчас часто говорят, рассматривать как ответ России за удар, за наступление в Курской области. На мой взгляд, эти удары являются лишь очень частично тем самым ответом. То есть российская власть хотела бы это так показать, и какой-то элемент ответа в этих ударах присутствует, но на самом деле они являются частью давней стратегии российской, которая направлена на истощение Украины, на нанесение Украине серьезнейшего материального ущерба и создание проблематичных условий жизни для всех украинцев. Но, то есть, когда нет света, когда удары по экономике очень серьезные, когда много чего не функционирует, это по замыслу российской армии не только вредит украинскому ВПК, по замыслу России, как они любят говорить, но это должно по их замыслу повлиять на волю украинцев к сопротивлению, продемонстрировать им, что если вы хотите сопротивляться, дела будут идти плохо. И вот эти вот удары осуществляются иногда с разного рода перерывами, продиктованы перерывы самыми разными причинами, например, накоплением боеприпасов, например, нежелание, может быть, нанести очень слишком много таких ударов, дабы те же американцы не усилили военную помощь Украине. Скажем, зимой 23-24 года мне выглядит это так. Не было попыток явно потушить свет украинцам, что называется, в зимнее время, да, во избежание того, чтобы тот пакет, который помощи, который застрял в американском конгрессе, чтобы его не приняли в ускоренном режиме, увидев, что Украине грозит гуманитарная катастрофа. То есть у меня вот и такие соображения, объяснений, почему не стреляли зимой с целью побыстрее попытаться потушить украинцам свет, других у меня нет. Однако от самой идеи
не отказались, и мы видели ее реализацию. Я не думаю, что от нее бы отказались, даже если бы не было украинского наступления в Курской области. Военные действия, скажем так, в Белгороде, в Белгородской области, пока у нас настолько мало информации, она настолько сомнительный характер носит, что я бы предположил, что речь идет о небольшой разведке боем или небольшой беспокоящей атаке со стороны. Возможно, я ошибаюсь, но что делать, когда нет информации со стороны украинцев, которая призвана держать противника в нервном напряжении на всем протяжении границы между Россией и Украиной, выводить его из равновесия, заставлять российские власти где-то эвакуировать население, не заставлять, а подталкивать, в общем, нервничать, а военных перебрасывать силы на границу к разным участкам, чтобы эти силы отвлекать. Именно так можно предположить, когда слышишь сообщение о том, что то ли 200 украинцев, то ли 500 атаковали, то ли в одном месте, то ли в 6 километрах от него, то ли отбита атака, то ли нет. Типичный пример панических сообщений, основанных на слухах, а это очевидно, что не на четкой и однозначной информации. И явно речь идет, если ничего не изменилось, об атаке небольшими силами. Ну, почти явно. Не, а что? Какой смысл в атаке небольшими силами без того, чтобы продвинуться глубоко на территорию противника? Как я уже говорил, отвлекающие действия, призванные вот так вот нервировать и распылять ресурсы. Так мне это видится. А вот в целом ситуация очень и очень напряженная, очень неоднозначная. С одной стороны, это сейчас я уже, кроме вот тех аспектов, которые я писал. С одной стороны, украинцы продолжают контролировать значительную территорию Курской области, как сказал генерал Сырский, 1300 квадратных километров, и это реалистично звучит, в том числе и по подтвержденным населенным пунктам, которые находятся под контролем Украины. Я имею в виду подтвержденные визуально и с точки зрения видеорепортажей. А с другой стороны, есть перспектива, если украинцы предпримут серьезные действия наступательные, занять еще и Глушковский район. Это нужно, конечно, смотреть на карту для того, чтобы объяснить, почему это так. Там удобная конфигурация линии фронта, границ, а сам он частично прижат, группировка в нем находящаяся, прижата к реке Сейм. А там разрушены мосты, россияне все время наводят понтонные переправы, чтобы более-менее нормально ее снабжать. Так вот, конечно, разрушения мостов недостаточно. Если украинцы хотят эту группировку вытеснить, необходимы активные действия. Перспективы здесь есть, но мы не очень понимаем, насколько их пытаются реализовать. Там сотни, многие сотни квадратных километров территории и удобная линия, гипотетическая линия фронта по реке, если украинцы решают оборонять эту территорию. Но это все если. А пока идет, это очень важно, идет успешное достаточно наступление российской армии на Донбассе, в частности на Покровском направлении поблизости. И это важнейший момент. Украинцам за последние недели не удалось стабилизировать здесь линию фронта. Они потихоньку отступают, это потихоньку продолжается, в общем-то, непрерывно. А если это значит, если либо чудо не изменит эту ситуацию, либо украинцы не получат откуда-то резервы, и это пока сложно представить, потому что до сих пор этого не было, чтобы остановить это продвижение российское, мы можем констатировать, что велики шансы, что россиянам удастся в ближайшее время подойти, занимая разного рода населенные пункты и просто продвигаясь, в частности населенный пункт Новогродовка, это такой городок небольшой, продвинуться к таким важным точкам, как Мирноград, Покровск, Селидово. Это довольно такое веерное наступление, где везде идет продвижение, и это имеет огромное значение. Если это произойдет, все эти города окажутся под угрозой захвата и в любом случае превратятся в непосредственное поле боя. У украинцев есть возможность подготовить их к обороне, оборонять города, причем такую более сплошную урбанизированную местность, легче, чем обороняться на равнине. Однако до сих пор у украинцев не хватало сил, кое-где, понятно, и это украинские источники говорят, были допущены ошибки при организации обороны. И как мы видим, стабилизировать фронт не удается, угроза здесь налицо. И еще один момент очень показателен. Кремль, я думаю, что решения принимались в Кремле на самом высоком уровне, несмотря на проблемы в Курской области, проблемы и военного, и имиджевого характера.
решил, что Кремль, Путин и его окружение, что Курск это не какая-то стратегическая угроза, ради которой стоит срочно отказаться от достижений вот в этом, на этом Покровском направлении, которое для России до сих пор было самым важным направлением вот этого года войны, и отказываться и снимать силы с этого направления в Кремле пока не готовы. Считаю, что Курск может подождать. А вот здесь необходимо максимализировать свой успех, пока он имеет место. Господин Шарп, в связи вот с этими бомбардировками территории Украины отдельным заявлением выступил президент Соединенных Штатов Джозеф Байден. По моей оценке, это такое вот категорическое выражение морально-политической поддержки, а также подтверждение обязательств по продолжению оказания военной помощи Украине, Украине со стороны Соединенных Штатов и их союзников. Но все-таки, если дипломатический язык – это один язык, военный – это совершенно другой язык, особенно в плане вот, результатов, да, сказанного. Как вам, как на ваш взгляд переводится на военный язык это заявление президента Соединенных Штатов? Вот, судя по текущему моменту, все-таки у Израиля тоже большой опыт такого общения на военном, на дипломатическом языке с Соединенными Штатами. Прошу вас. Очень интересный, важный вопрос. Чтобы нечто звучало убедительно на дипломатическом языке, убедительно для того, кому это обращено, оно должно быть подкреплено делами. Делами серьезными, причем дела, кстати говоря, не обязательно, если мы уж так вот такими эпитетами оперируем, переводятся на военный язык. Иногда можно это перевести на язык, и причем это может оказаться эффективнее военного языка, например, на язык экономический, а вернее на язык удушающих экономических санкций. Я являюсь сторонником подхода, согласно которому слова, которые не подкреплены делами, либо не имеют значения, либо имеют очень ограниченное значение. В данном случае, когда мы рассматриваем историю взаимоотношений Соединенных Штатов и западных партнеров с Украиной последние два с чем-то года, когда идет большая война, можно констатировать, что было несколько таких этапов, когда из-за тех или иных действий, совершенных Россией, американцы, будем говорить об американцах, снимали определенные барьеры, то есть переходили, скажем так, от слов переходили к кое-каким важным делам. То есть они снимали барьеры, которые сами себе же установили и осуществляли поставки Украине чего-то, чего не поставляли раньше. Например, после Бучи и других событий, да, печально известных весной 22 года, была ускорена поставка вооружений Украине. Зимой, в преддверии зимы, в преддверии нового 23 года, осенью 22-го, после того, как начали усиленно бить по украинской инфраструктуре и буквально на кону стояло существование украинской энергетики, это привело к ускорению поставок зенитно-ракетных комплексов «Патриот», которые придерживали до тех пор. Далее были танки западного производства, ракеты «Атакамс» после определенной ситуации. Наконец, совсем недавно, после того, как Россия захватила небольшую часть Харьковской области, это стало своего рода последней каплей, которая переполнила, назовем это так, чашу терпения американцев, и они, поддавшись давлению, разрешили наконец-то использовать западное, ну, собственное оружие на российской территории, да, с ограничениями, но разрешили использовать, в том числе и установки «Хаймерс», и в том числе всякое разное. И, кстати, именно из-за этого, на мой взгляд, благодаря этому разрешению, стала возможна Курская операция. Если бы во время Курской операции украинцы не могли бы использовать ни установки «Хаймерс», ни артиллерию западного производства, ни даже западное стрелковое оружие и танки, и бронетехнику, все, что использовалось, а пришлось бы довольствоваться только советским оружием и оружием тех стран, которые это разрешают,
то это резко осложнило бы, резко ударило бы по возможностям украинцев вести эффективные боевые действия. Вот вам пример. Американцы в итоге разрешение дали, и остальные основные страны, и это привело к серьезным результатам. Так что мы видим, мы являлись свидетельствами, что американцы способны, когда происходят те или иные события, принимать решения, несмотря на то, что они очень опасаются эскалации с Россией. Сегодня произошло вот эти вот два удара, о которых мы с вами говорим, массированных удара с жертвами среди мирного населения, тяжелыми потерями во всем, что касается инфраструктуры. На мой взгляд, они несколько приблизили нынешнюю администрацию, я это интуитивно говорю, к решению о разрешении бить по ракетам, атакам с дальнобойными ракетами, бить по более широкому, ну и Storm Shadow англичанским, и Scalp французским, тут все увязано друг друга, бить по более широкому спектру целей в России и на большую дальность. Тем более украинцы продолжают давить в этом направлении. Возможно, еще какие-то решения могут быть переведены, что называется, с языка слов на язык дела. Такого рода события со знаком минус по опыту ускоряют решения у американцев. С другой стороны, важно понимать, что администрация Байдена придерживается вот этой крайне осторожной стратегии, опасливой я ее называю, кто-то скажет, а некоторые утверждают и трусливой, согласно которой опасаются даже мизерного шанса эскалации с Россией, и поэтому эти решения принимаются потихоньку и медленно. Говорят, сторонником этого подхода является советник по национальной безопасности Салливан, но, возможно, не только он. И такой момент важен, что подходы вот такие стратегические, которого придерживаются годы, их меняют с большим трудом или не меняют вообще. Сегодня, когда США на пороге выборов находятся, мне сложно предположить, что, несмотря на вот такие вот разного рода высказывания, американцы пойдут на какой-то кардинальный шаг, от которого воздерживались, пойдут на этот шаг до выборов. Вот после выборов возможны нюансы, естественно, почти все зависит от их результатов, но вот именно до выборов осторожные люди не меняются вот таким кардинальным образом, хотя... Как показывало будущее, перемены случаются, и вот этим стимулом для этих перемен являются события, к сожалению, со знаком минус. Это еще раз подчеркивает, что американцы, с одной стороны, способны признавать свои ошибки, ведь если ты меняешь решение, которое еще день назад действовало, значит, ты признаешь, что оно было частично неправильно. Но я хоть убей не понимаю, почему нужно для этого дожидаться каких-то событий трагического характера. Впрочем, американцы принимают решение, вот такая вот политика, назовем это опасливая у нынешней администрации. Ну а язык слов можно, как я уже сказал, переводить на военный язык, переводить на язык санкций экономических. Было бы желание. Да, Черчилль был прав, что да, доверяйте всегда американцам, они всегда придут к правильным решениям, но лишь после того, как перепробуют все неправильные. Да. Да, если такое высказывание, ну и скажем так, хотелось бы партнерам Соединенных Штатов, чтобы это было хотя бы так всегда было, хотя бы так. Иногда есть сомнения, иногда ожидание этих правильных решений со стороны США, к сожалению, бывает очень долго. Господин Шарп, и в завершение, да, казалось бы, вот такая ситуация, которую мы обсудили. Но у Путина никак не уменьшается интерес к региону Южного Кавказа, как в общем, так и в частности. Это вот на фоне развивающегося наступления украинской армии в Курской области у него государственный визит в Азербайджан. После этого государственного визита прошли считанные дни, сегодня звонок Алиеву. Далее служба внешней разведки посвящает целый свой пресс-релиз ситуации в Грузии. Ну, понятно, там с обвинениями в адрес Соединенных Штатов, что там новая цветная революция, ну и так далее. И еще и по Армении тоже звонит Пашиняну, чтобы рассказать, о чем говорили с Алиевым и так далее. Причем такой вот... маленький пресс-релиз по итогам этого всего, мы видим, что для него почему-то южно-кавказское направление, ну,
архиважно. С точки зрения вот, военно-политической стратегии, да, в какую логику это укладывается, на ваш взгляд, военного эксперта? Прошу вас. Здесь я бы сказал в первую очередь логика политическая, логика стратегическая, так как это видит российское руководство. Южный Кавказ это важный регион для России, в этом сомневаться не приходится. А Россия страна по-прежнему и претендующая, и пытающаяся быть не только региональной державой, но они себя позиционируют как страну, претендующую даже на звание сверхдержавы когда-нибудь. Такая страна не может отказываться от того, что она считает своим региональным интересом. Региональные интересы не только связывают Россию в разной степени, в разное время, но связывают российское руководство и с Азербайджаном, и с Арменией, и с Грузией. Этого отрицать ни в коей мере нельзя. И здесь все упирается в следующий момент. Стоит ли полностью пренебречь вот этими, как Кремль это видит, интересами? А интересы, они достаточно явные, очевидные. Из-за того, что идет война с Украиной. Война с Украиной идет уже долго. Во время этой войны случались и кризисные ситуации. Более того, Курск это своего рода кризисная ситуация. Однако из-за того, что Путин, скажем так, из-за того, что Путин будет целый день сидеть и думать о Курске, просто... Как мне видится, ему нет смысла отказываться от тех действий, которые запланированы, скажем так, в отношении Азербайджана. Что это даст? Курском занимаются военные. Да, Путин выслушал доклад. Да, он понял примерно, какова ситуация, либо не очень понял. Однако это не значит, что другие дела, которые считаются важными, нужно откладывать. Если бы это было вот буквально так, что... Иначе невозможно, да, дела откладываются, однако ситуация обстоит не таким образом. Как мы уже видели, с чисто военной точки зрения, несмотря на Курск, Россия не забирает силы с основных направлений боевых действий, считая, что угроза не так велика от проникновения украинцев в Курскую область, не так велика, она является серьезным раздражением, серьезной проблемой. Но ради нее не отказываются от достижений, скажем так, стремления к достижениям оперативного характера на главном участке фронта. Естественно, внешняя политика на других направлениях тоже важнейший вопрос стратегического уровня. То, что рассматривается как достижение, как необходимая часть российской стратегии, от нее не отказываются. Да, война на это влияет, да, меняются приоритеты. И иногда нужно и необходимо отвлечься на что-то другое и забыть, в том числе о некоторых внешнеполитических действиях и в том числе о Южном Кавказе. Однако Россия, Путин воспринимает свою страну как страну с некими постоянными интересами и разного рода задачи минимум он считает выполнять необходимым. Например, присутствие России в Сирии. Даже военное, оно сохраняется до сих пор. Изначально были огромные вопросы, а зачем это России в принципе нужно, и тем более, зачем это нужно, когда Россия столкнулась с серьезными проблемами на войне с Украиной. Однако из внешнеполитических соображений, нежелание терять вот эти позиции, которые удалось занять, в прямом и в переносном смысле слова, Россия идет на трату определенных ресурсов и усилий в разных местах, которые прямого отношения к фронту и к Украине не имеют. Все упирается в амбиции и в то, как Кремль видит свои интересы. А Южный Кавказ – это важнейшая сфера влияния для России. Не секрет, что России здесь, по России был здесь нанесен удар относительно недавно, после того, что произошло в Нагорном Карабахе. Россия потеряла во многом свои позиции. И для России где-то эти позиции важно где-то сохранить, а где-то и нарастить. И в том числе это и экономика, это и деньги, и это возможности когда-нибудь, при возможности, извиняюсь за каламбур, то влияние, которое было потеряно, компенсировать где-нибудь в другом месте. Спасибо вам, господин Шарп. Мира вам и мира Израилю. Всего доброго. Спасибо, что согласились на наше обсуждение и приняли мое приглашение. Спасибо и вам. Мои наилучшие пожелания народу Армении. Спасибо вам. Всего доброго. Ահա մենք լսեցինք մեր իսրայելցի գործընկերոջը, ռազմական փորձագետ Դավիթ Շարպին, իր
գնահատականներով կապված Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև ընթացող պատերազմի վերջին զարգացումների շուրջ։ Կարճ ժամանակ անց կվերադառնանք մնացեք առաջին լրատվականի հետ։ Կանացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակա։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ սրահներում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆս ասում, դուր, ուրեմն իդիալ։ Իդիալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ել ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարտֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետն էլ իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր գերտիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հերուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հերուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հերուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հերուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հերուստացույցի մտակ բացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարքյան։ Պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարեւոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարեւոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք երևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով որ Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։
ես Էդգարի հետ հոգևոր կապով եմ կապված։ Մենք միշտ իրար հետ զրուցում ենք, խոսում ենք, ինքը ինձ ուժ է տալիս, ինքն է ինձ առաջնորդում։ Երբ որ գնում եմ Երաբլուր, երբեմն ինքն չի թողում, որ ես լացեմ։ Ես միանգամից քարանում եմ։ Ինձ մոտ էնս տպավորությունը, ոնց որ ինքը վերևից ինձ ասի՝ «Մամա, չլացես հանկարծ»։ Էդգարն էլ չէր սիրի, որ ես չարանայի, որտեվ չար մարդը ինձ իմ կարծիքով չի կարող միշտ շպտալ։ Իսկ մենք պետք է շպտանք, որ ապրենք ու շպտում ենք։ Իրականում, երբ որ ես տեղափոխվել եմ գյուղական համայնք, ինձ այդ կյանք տվողը երեխաներն են եղել, այն կյանք երեխաները, ովքեր ապրում են սահմանին մոտ։ Ինչքան շատ մարդ կա, ոչ թե միտված են, որ ուղակի գա Էդգարի տուն գիշերակացով ու գնան, այլ միտված են, որ ինչքան մարդ ուզենա գա Էդգարի տուն, այդքան մարդ կիմանա բնունիսի տեղը։ Հիմա գտնվում ենք Էրեբունի ամրոցում, այն ունի մի քանի կարևորություն։ Առաջինն այն է, թե ինչպես է Արգիշտին փորձել կազմակերպել իր թագավորությունը։ Ամենակարևորն այն է, որ Էրեբունի ամրոցը մեզ օգնում է հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել ուրարտական շրջանից հետո դեպի Աքեմենյան ժամանակաշրջանը։ Հայաստանը մշակութային խաչմերուկ է, որտեղ կա և հայկականը, և հունականը, և հռոմեականը։ Շատ բախտավոր եմ, որովհետև ամեն առավոտ կարող եմ Արարատը տեսնել։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Միացել ենք Ստեփանակերտ։ Կզրուցենք Լոնդոն։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա, Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատելու Դորդի գլխավոր խմբագիր Տիխեն Ջիլբայի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուռ հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։
Շարունակում ենք մեր թողարկումը, առաջին լրատվականի ուղեղ եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր հաջորդ թեման Ֆրանսիայում ներքաղաքական պրոցեսն է, որը մոտենում է իր այս նոր շրջափուլին, երբ պետք է արդեն ձևավորված լինի կառավարություն եւ ընդանում են քաղաքական կոնսուլտացիաներ տարբեր ուղղվածության ուժերի միջև։ Վերջերս բացմամուլից հայտնի դարձավ, որ եւ ծայրահեղ աչերն են հայտարարություններ արել, ձախերն են հայտարարություններ արել, յուրաքանչյուր հոսանք, այսպես ասենք, այդ խայտաբղետ պատկերի մեջ դիրքավորվում եւ վերադիրքավորվում է, սակայն խնդիրը պետք է լուծի նախագահ Մակրոնը։ Ընդ որում, Ֆրանսիայի համար բավականին այս եւ բոլորի համար ըստ էության այս դրամատիկ ժամանակահատվածում դրամատիկ թեկուզ հենց նրան, որ աշխարհում ընթանում է համաշխարհային պատերազմ, իսկ Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ միջուկային պետություն է եւ կարևորագույն առանցքային դերակատար Եվրոպայում եւ աշխարհում։ Ինչ է այնտեղ տեղի ունենում եւ ինչ հանգրվանում ենք ընթացիկ պահին, այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել տեսակապով Փարիզից մեր տաղավար, ում սիրով ուզում եմ ներկայացնել, Արման Աբգարյան, ֆրանսահայ հասարակական գործիչ, բարև ձեզ, Արման Ավաքյան, ներողություն, ֆրանսահայ հասարակական գործիչ, ում սիրով ուզում եմ ներկայացնել, կնրեք պարոն Ավաքյան, շփոթելուս համար շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցիք։ Ձեր հյուրերի քանակը բավականին շատ է, կարող է լինել, որ արդարացում չկա, ուղղակի շփոթվեցի։ Ներող կլնեք։ Պարոն Ավաքյան, դուք ուշ-ուշո հետևում եք ներքաղաքական գործընթացներին Ֆրանսիայում, կոնսուլտացիաները շարունակվում են, սակայն այս ծայրահեղերից մի հայտարարություն եղավ, որ նրանք ոչ մի դեպքում չեն պաշտպանելու Մակրոնի եւ ձախերի պայմանավորվածությունները պարլամենտում։ Ոնց հասկանանք այս ամենը եւ ինչ զարգացումներ է այս ամենն ուրվագծում ձեր պատկերացման համեցեք։ Այո, հիրավի մենք տվյալ պարագայում եւս պատմական օրեր ենք ապրում, որովհետեւ Ֆրանսիայի պատմության մեջ, քաղաքական պատմության մեջ առաջին անգամ նմանատիպ սիտուացիա է ստեղծվել, որը ստեղծել է հենց ինքը Մակրոնը, պետքա չթաքցնենք։ Ինքն է դրա հիմնական հեղինակը եւ ինչ խոսք այսօր ունենք, այն ինչ ունենք, եւ դրանից ելնելով այսօրվա դրությամբ ֆրանսիական քաղաքական դաշտը ամենօրյա իր քաղաքական կոնսուլտացիաներով եւ իր ամբողջ գործիքակազմը վերանայելով նոր տիպի քաղաքական դաշտ է վերաձևավորում, որտեղ պետք է լինեն կոալիցիաներ, բայց այդ կոալիցիաները շատ դժվար են կազմակերպել, որովհետև երկու տարի հետո ընտրություններն են, եւ այստեղ մոտավորապես ձեր նշած օրինակ ծայրահեղ Աչակոմյան կուսակցության գլխավոր առաջնորդը Մարին Լուպենը, նա ավելի շատ տրամադրված է դեպի 2027 թվականը։ Բոլոր ուժերը ուզում են գալ մի կոնսենսուալ որոշման եւ ըստ այդմ չմաշել իրենց քաղաքական վարկանիշը 2027 թվականին ընդառաջ։ Դրանից ելնելով մի իրավիճակ է ձևավորվել ըստիս, որտեղ
ամեն մեկը ինչպես ասենք, ձև է տալիս, որ ինչ որ մի բան ուզում է անել կամ ինչ որ մի բան ուզում է չանել։ Այո, նախագահ Մակրոնը այո, ընդունում է, բաց է թողում մարդկանց, քաղաքական կոնսուլտացիաներ է անում և շատ լրջորեն է մոտենում հարցին, որովհետև այդ կարելի ասել այդ շիլապլաֆը ինքն է նախաձեռնել և պետք է այդ թնջուկը լուծել։ Եվ քաղաքարտերը բավականին բարդ են, որովհետև այն ինչ որ այն արդյունքը, որ ունենք քվեարկությունից հետո, ոչ մեկը, ոչ մի մեծամասնություն չի կարող ձևավորել։ Մակրոնը մի լուրջ խնդիր ունի, նա լուրջ բարեփոխումներ է նախաձեռնել, մասնավորապես թոշակի տարիքային սահմանապակման առումով, օրինակ, որ նա կարող, գիտեք, այսպես մի դեռնով այսպես ընդունել նույն այսօրվա ձախակողմյան կուսակցությունների այդ համախմբված թեկնածուին, որը խոստացել է գալուն պես արտակարգ իրավիճակային այդ արտակարգ ձևով ընդամենը այդ ամբողջը մաքրել, եւ դրանից ելնելով այդ նշանակում է տարիների աշխատանք, նա ուներ քաղաքական, նա ունի, Մակրոն ունի քաղաքական ծրագիր, որը պետք է իրագործի, եւ այդ ծրագրին դեմ է գնում, օրինակ ձին ձախակողմյաններին ընդունել։ Ծայրահեղ ձախակողմյանները լուրջ խնդիր են բոլորի համար, որտեղ ծայրահեղ ձախակողմյանների ծրագիրը էլ ավելի ծայրահեղական է, նրանք ամեն ինչ ուզում են քանդել, մինիմալ աշխատավարձի բարձրացում միանգամից, այնտեղ չգիտեմ, այնպիսի ծրագրի, այնպիսի բաներ կան, որոնց չեմ ուզում մտնել հատ ձեզ ասել, որովհետև հայ հասարակության համար պետք է այդ ամեն ինչի արդյունքը զգալ։ Մի խոսքով այնպիսի մի իրավիճակ է ստեղծել, որ չեն կարող Ֆրանսիան այսօր հիրավի իրոք և ֆրանսիացիների դեմ կլինել թողել ծայրահեղ ձախակողմյաններին և չեն կարող թողնել ծայրահեղ աջակողմյաններին։ Բայց ծայրահեղ ձախակողմյանները և ծայրահեղ աջակողմյանները իրենք ևս դա շատ լավ գիտակցում են, իրենք շատ լավ գիտակցում են, որ նրանք չեն կարող կազմել կառավարության մաս առավել ևս, օրինակ Մելանշոնը ինքը շատ լավ անձամբ գիտի, որ ինքը չի կարող դառնալ վարչապետ, Մելանշոնը ծայրահեղ ձախակողմյան տրոցկիստ, կարելի ասել հայացքներով ղեկավարն է, ինքը չի կարող լինել վարչապետ, նա շատ լավ դա գիտակցում է, բայց գիտակցելով հանդերձ, օրինակ, նա ուզում է նախագահային անվստահության հայտնելու հայտ ներկայացնել, այսինքն օքեյ, բայց այդ հայտը չի կարող առաջ գնալ, որովհետև այնտեղ մեծամասնություն է պետք, որ այդ հայտը արդյունքի հասնի, այսինքն ինչ է ստացվում, բոլոր կուսակցությունները, նույն խոսենք այս պահի դրությամբ ծայրահեղներից, ձև են տալիս, որ իրենք աշխատանք են տանում իրենց ընտրողների առաջ, որ իրենք պայքարում են, որ իրենք հիմա կգան, եթե Մակրոնը իրենց չընտրի որպես, իրենց ուժին չընտրի որպես վարչապետ, իրենց թեկնածուին, ուրեմն իրենք իրեն աթոռից կազատեն և այլն, այդ ամբողջը լոզունգի շարքից է, որովհետև ոչ օրենսդրություն դա թողում, ոչ մեծամասնություն կա։ Մակրոնը մի կարող է հավաքական ուժ կազմել աջակողմյանների հետ, բայց աջակողմյանները տրհոված են այսօր, ինչու են տրհոված, որովհետև աջակողմյանների նախագահը, պրեզիդենտը որոշեց և միացավ ամենա կարևոր պահին, միացավ Մարին Լպենին, այնտեղ էլ աջակողմյան կուսակցությունը տրհովեց, հիմա այնտեղ էլ հնարավոր չի ֆեդերացնել, բայց Մակրոնը հաշվառնելով իր ծրագրերի կատարումը, նրան երկու տարի է մնացել, նա ընդամենը ուզում է պատմություն մտնել իր ծրագրերի կատարմամբ և եթե կարող է դնել իր թեկնածուին, հա, նախագահական ընտրությունների մասին եմ խոսում, հիմա այստեղ խնդիրը դրանում է, որ աջակողմյանների հետ նա կուզեր անել, ցենտրիստների հետ, հա, կենտրոնամետ ուժերի հետ և աջակողմյանների հետ կազմել կոալիցիա, որին ես հավատում եմ ինֆինե, այսինքն ի վերջո մենք գալու ենք դրան, կամ էլ, որին ես ևս հակված եմ հավատալ, նա նորից կդնի Գաբրիել Աթալին, որովհետև վերջին հարցումների արդյունքները ցույց են տալիս, որ 60% ֆրանսիացիներին ուզում են Գաբրիել Աթալին տեսնել վարչապետի թեկնածու, այսինքն այսօրվա դաշտը բոլորը սևդո պայքար են մղում, իմանալով շատ լավ, որ եթե մեկ եկավ, մյուսը նրան պետք անվստահություն հայտնի, եթե մյուսն եկավ, այն մյուսը պետք անվստահություն հայտնի, և Մակրոնը այսօր չի ուզում շտապել,
դրան շատ լավ առիթ կա, որովհետև հիմա էլ նորից օլիմպիական խաղերի երկրորդ ռաունդն է, եւ նա դա կարող է եւ վերջին ի վերջո նա կարող է դա եւս վերցնել որպես հանգամանք եւ պատճառ եւ թողել իր վերջնական որոշումը օլիմպիական խաղերից հետո սեպտեմբերին։ Բայց վերջի վերջո ապտի մի որոշման գա, իմ խորին համոզմամբ եւ դա տրամաբանությանը մոտ է, նա պետք է նշանակի մեկին, որը պետք է ի կատարածի եւ հանգրվանին հասցնի իրենց բոլոր ծրագրերը, որոնք շատ դժվարությամբ նրանք հասել են, չեն կարողանում, որ կովիդ է եղել, կովիդի ընթացքում է ծրագրերը մնացին չկատարված, միջև այդ դեղին այդ ժիլետներն էին, հիշում եք, Ֆրանսիայում, որոնք դեմ էին այդ կենսաթոշակների այդ տարիքային իջեցմանը, եւ այսպես շարունակ, այսինքն դրանք շատ դժվարությամբ կայացած եւ վերջի վերջո քվեարկած ռեֆորմներ են, որոնք Մակրոնը չի կարող թույլ չտալ, հենց այսպես, որ գան Զախակոմյան ուժեր եւ որտեւ նրանք կարող են, ասենք, բացառիկ ձևով պարլամենտով ընդունել մի օրենք եւ դա չեղարկել, որը եւս, ինչպես ասեմ ձեզ, քիչ հավանական է, որովհետեւ նրանք բացարձակ մեծամասնություն չունեն պարլամենտում։ Այսօր, որպեսզի հակիր չկարողանամ ոնց որ ավարտել, այսօր Ֆրանսիան մտնում է մի նոր դարաշրջան, որտեղ նա պետք է սովորի ուրիշ եվրոպական երկրների պես, օրինակ ինչպես Գերմանիան, կազմել կոալիցիաներ եւ կարողանալ կոալիցիոն համակարգում աշխատել եւ կարեւորը առաջ տանել, որը հեշտ չի, քանի որ մեր մոտ Ֆրանսիան պրեզիդենտական համակարգ է։ Այո, նաեւ դե ինչ, սպասենք զարգացումներին, պարոն Ավակյան, հիմա նաև դիտարկենք համատեքստը, հա, որի ֆոնին տեղի են ունենում այս ներքաղաքական պրոցեսները, միջազգային համատեքստը ես նկատի ունեմ, դե որը նաև ներքին կյանքի վրա էլ է անդրադառնում, մենք տեսնում ենք, որ Եվրոպան վերազինվում է, Եվրոպան վերառազմականանում է, այնպես ինչպես, ասենք, չի եղել Սառը պատերազմի ավարտից հետո։ Եվ այս պրոցեսում Ֆրանսիան իր առաջատար դիրքերը պահպանելու խնդիր է նաև լուծում, ընդ որում բավականին հաջող։ Հարցս հետևյալն է. այս օրերին, երբ այդ պրոցեսը տեղի է ունենում, նաև բավականին ակտիվ օպերացիա արդեն բուն Ռուսաստանի տարածքում, եւ Ռուսաստանն էլ, որքան էլ որ սահմանափակ ուժերով է Ուկրաինան մասնակցում այդ գործողություններին, Ռուսաստանն այնուամենայնիվ դրսևորում է անզորություն այդ ներթափանցման դեմ առնելու հարցում։ Մենք նաեւ Երևանից լսեցինք, տեսանք, որ ակտիվ գործողություններ են ծավալվում Կուրսկից հետո նաև Բելգրադի մարզում, ընդ որում սա տեղի է ունենում այսպես մի լռության պայմաններում, հա, օպերատիվ լռության, այսպես ասենք, եւ տեսնում ենք, որ Պուտինը իր ակտիվությունը չի նվազեցնում Հարավկովկասյան ուղղությամբ։ Այս ամենը ինչ որ ձևով արձագանքի արժանանում է Ֆրանսիայում, եթե այո, ապա ինչպիսի, փորձագիտական շրջանակներում, այսպես կիսապաշտոնական, պաշտոնական, որ լիներ մենք կկարդայինք, էլ այս հարցս ոնց որ չէի տա, բայց այն ու ամենայնիվ, այսպես ասենք, մերձ պաշտոնական շրջանակներում կա ինչ-որ ձևավորված մոտեցում, կարծիք, գնահատական, համեցեք։ Տեսեք, շատ հիրավի Ուկրաինայի դեպի Կուրսկ ներխուժումը շատ տաբուներ, չասենք, չէ, ավելի շուտ շատ հարցերի պատասխաններ տվեց, եւ այդ թվում հատկապես նաեւ եվրոպացիներին։ Եթե եվրոպացիները միջև հիմա, ֆրանսիացիները եւս, հա, միջև հիմա կարծում էին, մտածում էին, վախենում էին այն փաստից, որ Ռուսաստանի հետ գործ ունենք, մի երկրի հետ, որը ունի լուրջ, ծանր, ագրեսիվ, ազմակերպված, այսպիսի մի բանակի հետ,
Մեր կապը ոնց որ թե խնդիր ունի, շուտով մեր տեխնիկական աշխատակազմը այն կվերականգնի, մենք քննարկում ենք Ֆրանսիայի հասարակական գործիչ Արմեն Ավակյանի հետ ներքաղաքական պրոցեսը Ֆրանսիայում, ինչպես նաև այն միջազգային համատեքստը, որի ֆոնին այնտեղ է ունենում, ինչպես լսեցիք, մեր գործընկերը փոխանցեց, որ կառավարության ձևավորման գործընթացում կարծեք թե Մակրոնը սպասում է գոլորշին դուրս գա տարբեր ծայրահեղ աչական, ծայրահեղ ձախական ուժերի կողմից, որոնք ակտիվ ինչ-որ հայտարարություններ են տարածում, ավելի շատ դա ոչ թե տեղեկատվություն է, այլ տեղեկատվական աղմուկ, պրոպագանդա, այո, նաև էլեկտորալ, այսպես, հիմքերով, հա, կամ դրդապատճառներով, դե որովհետև որքան էլ որ թվում է թե շատ հեռու է, բայց բոլոր ուժերն Ֆրանսիայում դիրքավորվում եւ վերադիրքավորվում ընդառաջ 27 թվականի նախագահական ընտրություններին, ընդ որում սա արդեն ընտրություններ են, որին այլևս Էմանուել Մակրոնը որպես թեկնածու մասնակցել չի կարող, որովհետեւ նա երկրորդ ժամկետն է, որ ներկայումս անցկացնում է նախագահի պաշտոնում։ Բայց մյուս կողմից էլ Մակրոնի կուսակցությունը որպես նոր կուսակցություն իհարկե պատրաստվում է սեփական, բայց այլ թեկնածուով հանդես գալ, եւ ինչպես լսեցիք, ներկայումս երբ ընթանում է նոր կառավարության ձևավորման հարց, եւ ոնց որ թե Մակրոնն ավելի հակված է նրան, որ Գաբրիել Ատալ քաղաքական գործիչը, որը ոնց որ թե իր կուսակցության մեջ թիվ 2-ն է, շարունակի գլխավորել կառավարությունը, իհարկե թե կարողանա ապահովել խորհրդարանական մեծամասնություն, այդ թվում ոչ ծայրահեղ աչականների հետ դաշինք կնքելով, այն է գոլիստական կուսակցությունների, այսինքն Շարլ դե Գոլի քաղաքական գծի ջատագովների մասնակցությամբ, տեսնենք ինչ կստացվի։ Մեր կապը ոնց որ թե վերականգնվեց, և մենք իհարկե շարունակենք, ես շատ հետաքրքիր և շատ կարևոր նաև Հայաստանի և հայ-ֆրանսիական հարաբերությունների համար այս թեման։ Կրկին ողջունում եմ պարոն Ավակյան, մեր կապը ոնց որ թե վերականգնվեց, լսվում է այժմ։ Այո, այո, ներողություն, տեխնիկական պատահում խնդիր ունեցան։ Այո, պարոն Ավակյան, եւ քննարկում էինք այն միջազգային համատեքստը, որի ֆոնին էլ հենց տեղի է ունենում այս ներքաղաքական պրոցեսը Ֆրանսիայում, և այո, Ֆրանսիան եւս լուծում է իր առաջնորդության հարցը Եվրոպայում այս վերազինման, վերառազմականացման, նաեւ որպես ինքնուրույն միավոր, նաեւ տրանսատլանտյան միության մեջ որոշակի ավտոնոմիզացման այս խնդիրը, որը եւս ընթացիկ իշխանության, այսպես ասենք, ռազմավարական կարևորության անելիքներից։ Շարունակեք ձեր միտքը, որը կիսատ մնաց կապի պատճառով, համեցեք։ Այո, գիտեք, պարոն Մերաբյան, ըստ իս Էմանուել Մակրոնը շատ ճիշտ հասկացել է այն խնդիրը, որ Ռուսաստանի հետ պետք է խոսել իր լեզվով։ Այսինքն պետք է պատրաստվել եւ պետք է հար կեղած դեպքում ցույց տալ նաեւ ատամները, ինչպես դա անում է Պուտինը եւ ոչ առաջին տարին։ Ֆրանսիան, ինչպես գիտենք, Միացյալ Թագավորության հետ միասին երկու միջուկային գերտերություններն են։ Ինչ անում Ֆրանսիան Եվրոպայում միացնում։ Այսօր Ֆրանսիան ավելի քան, այո, ինքը սեփական գերզինված միջուկային տերություն, կարելի ասել միակն է։ Ինչ անում Ֆրանսիան այսօր, նա
թարմացնում է իր ամբողջ այդ կարողություններն ու ուժը։ Անում է տարբեր տեսակի վարժություններ, բացվում են տարբեր տեսակի պարկուչների, տարբեր տեսակի, գիտեք, ինչպես են ասում, այդ օկտագորցման ենթակա բոլոր այդ զինվորական պարագաների գործարաններ, բացվում են, վերաբացվում են, ուժեղացվում են նրանց քանակությունները, եւ ինչու է դա արվում, որովհետեւ շատ քաշ Ֆրանսիան գիտակցում է, որ այսօր ավելի քան երբևէ Եվրոպան կարիք ունի դուրս գալու այն post երկրորդ համաշխարհային իրավիճակից, որտեղ ապրում են քաղաղության դարաշրջանում։ Այլևս քաղաղության դարաշրջան գոյություն չունի։ Հիմա այդ ամբողջը հասկանալով հանդերձ, եւ հատկապես Ֆրանսիան ինչու է դա անում այսօր, որովհետեւ տեսնում ենք որոշակի հետքայլային ինչ որ իրավիճակներ Գերմանիայում։ Եթե տեսել եք վերջիվերջո, հիմա խոսակցություն են գրում Գերմանիայում, որ վերազինումը մյուս տարի Ուկրաինային ցուցաբերելի օգնությունը կչացնել, կամ այսպիսի խոսակցություններ են գնում, եւ այսօր շատ կարեւոր է Ուկրաինայի համար այս հաղթանակները, այս առաջընթացները գրանցել, որով ապացուցել եվրոպացիներին, որ այն բանակը, որ դու կարծում եք, այդ ուժեղ եւ կազմակերպված բանակը, որ դու կարծում եք, դա այդպես չէ։ Մի շատ կարևոր բան էլ է տեղի ունենում այսօր, որը հենց տեղի ունենում Ֆրանսիայում, որի մասին կարելի է խոսել, դա նաև Telegram ալիքի նախագահի ձերբակալումն է Փարիզում։ Դուք գիտեք վերջին տվյալները, որոնք ես իմացա, վերջինս, երբ որ ինքնաթիռից դուրս է եկել եւ որին ուզեցել են ձերբակալել, նա հայտարարել է, որ նա հրավիրված է Ընթրիքի Ելիսեյան պալատում։ Եվ որ իրեն սպասում է Ելիսեյան պալատում, և դրան համընթաց տվել է մի շակ անուններ, որպիսի ցույց տա, թե ինչքան կարևոր մի պերսոնաժ է ինքը։ Եվ ժուրնալիստները հարցադրում են ուղարկելիս Ելիսեյան պալատ, որը պատասխանել է, որ նախագահը ոչ մի այդպիսի մտադրություն չուներ, քանի որ ինքը Տուրկուենում է, այսինքն իր հարազատ քաղաքում է գտնվում ամբողջ օրը, և նա չէր կարող Ընթրիքի հրավիրել տվյալ օրը։ Եվ ինչն է Telegram-ի հետալի, եթե տեսնում ենք այդ ռեակցիաները եւ այլն, հա, այդ ամբողջ ռեակցիաները։ Մի խոսում ենք մի բանակի մասին, որի բոլոր տելեկոմունիկացիաները անցնում են մի մեսենջերի միջոցով։ Այսինքն մի կողմից տեսնում ենք մի բանակ, որը անկարող է պաշտպանել իր սահմանները, մյուս կողմից տեսնում ենք մի բանակ, որը պանիկայի մեջ է, որովհետեւ իրենց GPS տվյալները նրանք հրթիռակոծման ժամանակ ուղարկում են միմյանց Telegram-ով։ Այո։ Այսինքն մի բանակ, որ նույնիսկ ունի կոմունիկացիոն համակարգ։ Եվ այսօր եվրոպացիները համոզվում են, որ բավ է արդեն մտածել, որ Պուտինը ամենահզորն ու ամենաուժեղն է, եւ նրան պետք է տալ համարժեք պատասխան։ Եվ հասարակական կարծիք այսօր Ուկրաինայի կողքին է։ Դուք ասում եք, որ կա լռություն, չէ՞։ Այդ լռությունը լրիվ համաձայնության նշան է, որովհետև եվրոպացիները քաշ գիտակցում են, որ եւ տեսնում են, որ տարիներ շարունակ Պուտինը անում է այն, ինչ որ ասել է, եւ այսօր նա պատրաստ չէ բանակցելու, եւ նա հարգում է միայն ուժը, եւ նույն պատասխանը նա ստանում է այսօր ուկրաինացիների կողմից, եւ ինչքան Ուկրաինան առաջ է գնում, այնքան նրա աջակցությունը գնալով շատանալու է։ Եվ աջակցությունը, գիտեք, այդ բանակային, այդ նկատի ունեմ մատերիալը, այդ աջակցությունը, դա հասկանալի է, բայց հասարակական կարծիքն է այսօր շատ կարևոր, որը ես ամենուրեք տեսնում եմ, թե ինչպես են ուկրաինացիները հարգված Եվրոպայում այսօր։ Եվ դրան հակառակ զրուցում եմ մարդկանց հետ, որոնք ունեն բիզնեսներ, որոնք ունեն մեծ բիզնեսներ, եւ որոնք ունեցել են հաճախորդներ, որոնք ռուսներ են։ Այն ռուսները, որոնք տարիներ շարունակ գալիս են Ֆրանսիա լայն լոնքերով, մենք, մեր փողերը, մեր երկիրը, մեր նախագահը, այսօր գալիս են նույն այդ, երբ որ կարողանում են գալ, գլուխները կախ, սուսիկ-բուսիկ, արթարանալով, եւ հաճախ նաեւ չուզենալով ներկայանալ որպես ռուսներ։
Այսինքն ինչ ենք մենք տեսնում այսօր ըստ էության, որ եվրոպացիները լիարժեք հասկացել են, որ այդ սին, այդ մեծ այդ բաները, որ կան այդ մեծ բանակներ, որոնք կարող են այդպիսի լուրջ պայթուններ անել եւ այդպես առաջ գնալ, դրանք ուղղակի անիրագործելի բաներ են։ Իմիջայլոց մենք նույն բանը տեսանք նաեւ նույն թեմայի մեջ չէ, բայց նույն բանը մենք տեսնում ենք նաեւ Հեզբոլա-Իսրայել պայքարում։ Լսում ենք մեծ ամպագորգոր ինչ որ առաջարկներ, թե ինչպես պետք է հրթիռները թռչեն եւ կոտրեն իսրայելական բանակին, բայց արդյունքում ոչինչ չկա։ Ну, եթե կա, ապա դա շատ արագ կարողանում են դեմ առնել։ Ինչևէ այսօր Ուկրաինան կարողանում է ապացուցել, որ այն օգնությունը իրեն, որ ցուցաբերվում է, դա իմաստավորված է։ Եվ այսօր մարդիկ ավելի քան հասկանում են, որ Ուկրաինայի ձեռքով պաշտպանվում է Եվրոպան։ Ամբողջ Եվրոպան պաշտպանվում է Ուկրաինայի ձեռքով, Ուկրաինայի միջոցով։ Դե ինչպես կարող են եվրոպացիները ուրախ չլինել, երբ որ քանի որ այդ հաղթանակը նաև եվրոպայինն է։ Կուրսկի առաջընթացը, Բելգորոդի առաջընթացը դա Եվրոպայի առաջընթացն է։ Դուք գիտեք, բոլորը այսօր հետ են ասում, Պուտինը ուզում էր ՆԱՏՕ-ն իրենից հեռու գնալ։ Ինչ եղավ արդյունքում, էլ ավելի մոտեցավ իրեն։ Եվ ավելի երկարեց սահմանը ՆԱՏՕ-ի հետ։ Եվ ավելի երկարեց։ Այսինքն այսօր ամբողջ Եվրոպան ասում են, «Էս չի Պուտինը, սա է, հա Պուտինը»։ Կարճատև, անլուրջ քաղաքականություն։ Ինչպես կարող եք տարիներ շարունակ դուք վտարանդիպես դուրս մղել այդ Պավել Դուրովին։ Միջալյոս Պավել Դուրովի հետ կապված եւս մի բան ես կասեմ։ Եվ այսօր ամբողջ Ռուսաստանում խոսում են, թե ինչպիսի ռուս է նա եւ նա պետք է գա հետ Ռուսաստան եւ նրան ընդունեն, նա ռուս զավակն է հետարի։ Իհարկե այդպիսի բան չկա։ Եվ չմոռանանք մի շատ կարևոր բան, Պավել Դուրովի հետ կապված, նա Ադրբեջան էր գնացել։ Այո։ Ադրբեջան էր գնացել, որպեսի բանակցի Ալիևի, Ալիևի հետ այդ ինտերնետային ինչ որ գործողությունների հետ կապված։ Այո։ Եվ Ֆրանսիան շատ ուշադրությամբ դրան հետևում է։ Դա ինֆորմացիա է, որը ես ձեզ եւս տալիս եմ, այսինքն այստեղ Բաթինրանից որ դրա մասին, այո։ Այո, այո։ Բաթինանից որ օֆիցիալ առումով եւ դա իրականության համապատասխանն է։ Հարգելի պարոն Մեհրաբյան, 12 կետ, որոնք վերաբերվում են մանկապղծությանը։ Ամենահավորը թմրամոլության, զենքի վաճառքին եւ այդ ամբողջը թողնել եւ ասել սա խոսքի ազատություն է, ոչ։ Խոսքի ազատությունը ունի լիմիտներ։ Եվ օֆիցիալ հողի վրա, եւ իհարկե մենք լինելով, գիտեք, ես եւ դուք մենք պետք է փորձենք նաեւ տեսնել, հա, այն հակառակ կողմը։ Այո, արդեն օֆիցիալ միայն կողմը եթե նայենք, սա բացարձակ մի բան է, նա 20 տարի է նրա ռիսկը։ Այն ինչ որ նրա առջև կայանում է։ Ես համոզված եմ, նա հիմա նրան ձերբակալել են 96 ժամով, ասեմ թե բանն է լրանում, ես նրան բաց չեմ թողնելու։ 12 կետերի կետերը 20 տարի մնա։ 12 կետով։ Եղավ պարոն Ամոնյան, ամփոփենք պատերազմի կոմունիկացիոն համակարգը։ Եվ դրա համար էլ կարևոր է դրա մասին խոսել, որտեւ նա ապահովում է Ռուսաստանի բանակի կոմունիկացիան, Ռուսաստանի ռոպագանդայի կոմունիկացիան, եւ ինչքան սրանք շատ բղավում են նրանք, եւ տեսնում եք թե ինչպես են բղավում, այնքան ուրեմն ճիշտ է նրա ձերբակալումը Փարիզում։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ավակյան, մենք էլի պես ես եմ շնորհակալ։ Թեմայի զարգացմանը զուգընթաց մենք իհարկե քննարկելու թեմաներ կունենանք եւ ես ձեզ անպայման կհրավիրեմ եթեր մեր քննարկումը շարունակելու համար։ Շնորհակալ եմ, բարին ձեզ։ Ահա մենք լսեցինք մեր ֆրանսահայ գործընկերոջը իր դիտարկումներով կապված նախ ներֆրանսիական զարգացումների հետ Ֆրանսիայում այն չափազանց կարևոր իրավական գործընթացի հետ, որը վերաբերվում է Պավել Դուրովի ձերբակալության հետ, ինչպես նաև այն միջազգային համատեքստի, որի ֆոնին էլ այս ամենը տեղի է ունենում։ Կարճ ժամանակ անց մենք կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ։
Շենքը կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆս ասում դուր, ուրեմն իդեալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական սապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր կրթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ սապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալների առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք առաջինը, եղեք տեղեկացված։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին, միակ, անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։
համար հայրենիքը ամենամեծ ունեցվածքն է։ Էդ իմ ամենամեծ սեփականության զգացողությունն է, որտեղ ես ամուր եմ կանգնում այդ հողի վրա։ Հայրենիքը էդ իմ ընկերներն են, էդ իմ շրջապատն է, էդ մեզ շրջապատող մարդիկ են, ովքեր որ այն սիրուն ավանդույթներով են ապրում, առանց այդ ավանդույթների, որ կյանքը շատ անհետաքրքիր կլիներ։ Հայրենիքը իմ համար օդ է, ջուր է, առանց որի հնարավոր չի ապրել։ Շարունակում ենք մեր թողարկումը առաջին լրատվականի ուղիղ եթերում Կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր քննարկումը կշարունակենք մի լրատվությունից, որը ժամեր առաջ ծանոթացանք, դա այն է, որ պետական այցը Բաքու, որը տեղի ունեցավ մի քանի օրեր առաջ եւ ինչ խոսվեց այնտեղ, իր շարունակությունն ունեցավ, պարզվում է այսօրվա մի նոր հեռախոսային խոսակցությամբ, որը տեղի ունեցել Պուտինի եւ Ալիևի միջև։ Եվ մենք նայում ենք, որ երկուստեք վերահաստատվել են պարտավորությունները կատարելու այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել, ինչպես նաեւ Ռուսաստանն էլ իր պատրաստակամությունն է համառորեն հայտնում Հայաստանի հետ Ադրբեջանի բանակցային գործընթացը վերջնականացնելու հետ կապված։ Սա ի՞նչ է տեղի ունենում, երբ օրեր անց եւս մի անհրաժեշտություն է առաջացել, որպեսզի զանգ տեղի ունենա, խոսակցություն տեղի ունենա, արդեն պայմանավորվել են, մի հատ էլ դա վերահաստատվի, մինչդեռ Ռուսաստանը թվում էր պետք է զբաղված լինի իր տարածքի պաշտպանությամբ, այստեղ էլ խնդիրներ կան, կամ հիմա էլ բոլորը զբաղված են Պավել Դուրովի փրկությամբ, բայց չէ, զանգում է Ալիևին, հարցեր կան։ Ինչ հարցեր։ Իհարկե, մենք ներկա չենք խոսակցության եւ կարող ենք միայն ենթադրություններ անել։ Այդ ենթադրությունները հիմնելով, հենելով մեր ունեցած տեղեկատվության վրա կամ տրամաբանության վրա կամ վերլուծությունների վրա, ինչի համարել ես քաղաքագետ մասնագետի եմ հրավիրել մեր տաղավար մի հարգարժան հյուրի, ում սիրով ուզում եմ ներկայացնել, Ալեքսանդր Մարկարով, քաղաքագետ, բարով եք եկել, պարոն Մարկարով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Վստահ եմ, դուք էլ հետևում եք այս տեղեկատվությանը, նաև տեղյակ եք նախապատմությունից, ինչ է տեղի ունենում, այս ինչ տենց հրատապ անհրաժեշտություն է առաջացել պետական այցից հետո այս արևելյան ճոխությամբ ուղեկցված այս այցի, այս խոսակցությունների, այս գերեզման այցելելուց եւ մի շարք այլ բաներից հետո մի հատ էլ վերահաստատել, խոսել համաձ։ Ու պետական հրահարակարքից բացի բնականաբար մեզ բոլորիս երևի հետաքրում է բովանդակային մասը։ Իհարկե։ Եվ այն բովանդակային մասը երևի մենք կարող ենք ենթադրել բացախփյուրներից, բացախփյուրները ուսումնասիրելով, տեղեկություն ստանալով, թե ինչ հիմնական ուղղություններով տեղի էր ունենում երկխոսությունը Պուտինի եւ Ալիևի միջև, եւ երևի կարելի է առանձնացնել մի քանի առանցքային թեմա, որոնք անմիջականորեն կամ ոչ անմիջականորեն կապված են Հայաստանի հետ։ Ու պարզ է, որ կան խնդիրներ, հարցեր, որոնք վերաբերվում են երկկողմանի համագործակցությանը, տնտեսական համագործակցությանը եւ հարցերը, որոնք կապված են Կասպիցովի ավազանի շրջանակներում գործ ունեցող
տարբեր խնդիրների հետ, բնապահպանականից մինչև տրանսպորտային լոգիստիկ, հետաքրիր, որ Ադրբեջանը այս տեսանկյուն ցանցեկացնում բնապահպանական միջոցառումը, լինելով երկիր, որը իր բնական ռեսուրսների 90%-ը, այդ չեմ սխալվում, ձեռք է բերում ոչ բնական, ոչ բնապահպան բարենպաստավոր էկոլոգիապես անմաքուր պայմաններում, դա մի կողմ դնենք, մյուս կողմից պարզ է, որ կային քննարկումները, որոնք վերաբերվում էին պոտենցիալ տրանսպորտային տրաֆիկինգին, հա, տրանսպորտային ուղիներին, որոնք կարող են ներառել Ադրբեջանը, եւ այստեղ մասամբ դա կարող է վերաբերվել հիմնականաբար նաեւ Հայաստանին։ Մյուս կողմից պարզ է, որ Ռուսաստանն օգտագործում է Ադրբեջանը որպես տարածք, որի միջոցով կարող է անցնի ոչ միայն Կասպի ուղին, այլ նաեւ երկաթգծային, այսինքն այդ տեսանկյունից հասկանալի է, որ Բանդերաբասում կառուցվող պորտը եւ որը ունի շարունակությունը դեպի Հնդկաստան կարևոր է Ռուսաստանի համար այս իրավիճակում, երբ որ այլ մայրուղիները, մայրուղիների հետ նա կունեն խնդիրներ, այսինքն դա ուղղություններից մեկն է, ու անմիջապես մեզ անմիջապես կա մեզ հետ անմիջապես կապված խնդիրը, պարզ է, որ դա հայ-ադրբեջանական բանակցային գործընթացն է, խաղաղ պայմանագրի շուրջ գործ ունեցող բանակցությունները Հայաստանի Ադրբեջանի միջև, որոնք ներառում են մի քանի կետեր, որտեղ Ռուսաստանը փորձում է ունենալ իր դերը, տեղը, հարթակը տրամադրել, ու տրամադրությունը, ինչը վերահաստատվեց իր միջոցով ոչ միայն Ռուսաստանի, այդվում նաև Բաքվի կողմից, և այստեղ պարզ է, որ մենք հիշում ենք, որ նշված է եղել, որ Բաքվում տեղի ունեցած երկխոսության բովանդակության մասին տեղեկացվելու այդվում է ՀՀ-ի վարչապետը, ինչ-որ տեղի ունեցավ մի քանի օր հետո, այսինքն կարելի ակնկալել, որ շարունակվող այս Չուրնոչն, հա, դիվանագիտության, մակոկային դիվանագիտության մի մասը, դա այսօրվա զրույցի շարունակությունն է, այդ նաև այն տեղեկությանը, որը հաղորդվել է Հայաստանի վարչապետին։ Այսինքն պարզ է, որ մենք ունենք իրավիճակ, երբ Ռուսաստանը երբևիցե չի մերժել, որ նրանք պատրաստ են հանդես գալ որպես հարթակ երկխոսության համար, կամ որպես հարթակ, կամ որպես միջնորդ, հա, կարգավիճակները տարբեր են հարթակը եւ միջնորդին, նույնիսկ մենք ունեինք տարբերակ, երբ որ Ղազախստանում որպես հարթակ որտեղի ունեցավ փորձ երկխոսության ձևավորելու Հայաստանի Ադրբեջանի միջև, բայց հարթակը, լավագույն հարթակը բոլորը կասեն այդ դեպքում Շվեյցարիանը, այլ ոչ թե ավանդական, հա, ավանդական չեզոք երկիր, որը տրամադրում էր դեր վիետնամական, կորեական եւ այլ ժամանակաշրջանից համապատասխան հարթակներ, սովետաամերիկյան բանակցություններ, առաջին համաշխարհայինից հետո, այսինքն կոնստիտուցիա, դրա մասին չի խոսք, այսօր հարթակը, որտեղ տեղի ունենում բանակցությունը, ունի ոչ միայն չեզոքության ավելի շատ նշանը, այլ հակառակը, գուցե ունի ավելի շատ նշանը այն երկրի, այն կարևորությունը, երկրի համար, որը կարող է հանդես գալ որպես միջնորդ, որը նշանակում է, որ նաև այս երկրի շրջանակներում կամ այս երկիրը կարող է տրամադրի հետագայում բեքգրաունդը կամ որոշակի երաշխիքներ, ձեռք բերված պայմանավորությունները կյանքի կոչելու համար։ Այսինքն այս տեսանկյունից մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը դրական է նայում Մոսկվայի տարբերակին, բայց մենք չենք ստացել հստակ պատասխանը հայկական կողմից, արդյոք մենք դիտարկում ենք Ռուսաստանը որպես միջնորդ կամ որպես հարթակ բանակցությունների շարունակության համար, չնայած նույն Պուտին-Փաշինյան հեռախոսային զրույցի արդյունքում, ինչպես մենք հիշում եք, նշված է նաև եղել պատրաստականությունը երկու կողմերի հնարավոր ժամանակին հանդիպման առիթի, այո, դա, այո, ունենալ հանդիպումները իրար հետ, այսինքն մենք տեսնում ենք, որ պրոցեսը շարունակվում է, գործընթացը շարունակվում է, բայց այս գործընթացի շարունակությունը էլի ունի բնականաբար խնդիրներ, հարցեր, որոնք մենք ձեր հետ քնարկել ենք երևի նախորդ հանդիպումների ժամանակ, դրանից հետո էականորեն ես սկզբունքորեն երևի խնդիրների բովանդակությունը չի փոխել իր բնույթը,
ինչպես պետք է իրականացվի դելիմիտացիա դեմարկացիա, ինչպեսի, ինչպեսին պետք է լինի կարգավիճակը այն ինֆրակառուցվածքների, որոնք պետք է լինեն բաց մեր ամբողջ տարածաշրջանում, այստեղ հեղում կարելի է կատարել սկսած 9/11-ի հայտարարությունից, շարունակելով այն ամբողջ շլեյֆը, որը իրան հետևում էր տարբեր փաստաթղթերի վերջացած վերջի երկխոսությունը Ռուսաստանի ԱԳՆ-ի ներկայացուցիչներ, ՀՀ-ի ԱԳՆ-ի ներկայացուցիչներ հարցերի պատասխաններ, ով ինչ նկատի ունի, փոխհրաձգությունը ինչ նկատի ունի, սաբոտաժը ով է անում, այո, այո, այսինքն այստեղ ամեն ինչը շարունակական բնույթ է կրում, հա, այսինքն այս հարցը էլի օրակարգի մեջ է, բնականաբար կան հարցեր ադրբեջանական կողմից ներկայացված կապված, եւ վերջերս նաեւ Թուրքիայի կողմից ներկայացված կապված ՀՀ-ի համադրության հետ, ու չի մոռանանք նաեւ հումանիտար բաղադրիչը, հա, որտեղ մենք ասում ենք, որ կա ադրբեջանում պահվող հայաստանյան հայ գերիների պատանդների խնդիրը, վերջերս նաև ռուսական մամուլը հերթական անգամ հիշեց Վարդանյանի մասին, հա, որովհետև իրենց համար դա ևս առանձին թեմա է, որը ունի իր նաև առանձին ներ-ռուսաստանյան երանգներ, հա, այսինքն մենք ունենք ամբողջ շլեյֆը, որին հետևում են այդվում նաև թուրք-ադրբեջանական քննարկումներ կապված հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ ամեն մի կողմը ըստ էության, ինչպես դա հաճախ լինում է, փորձում է ասել, որ ոչ կառուցողական դիրքորոշումը ցուցաբերում է համապատասխան հակառակ կողմի ներկայացուցիչը։ Ըստ էության մենք գտնվում ենք այն վիճակում, երբ որ բանակցային գործընթացը այսինքն տեղի ըստ էության չի ունենում, ու պարբերաբար տեղի են ունեցել հանդիպումներ արտգործնախարարների միջև, նո այսօր բոլորը ավելի շատ զբաղված են նաև ուրիշ հարցերով, մի մասը հասկանալի է, խոսքը գնում է և Պոկրովսկի շուրջ տեղի ունեցող առաջխաղացման մասին, և Կուրսկի շուրջ հետ նահանջի մասին, և Իսրայելում Գազայի շրջանում տեղի ունեցող իրադարձությունների մասին, բայց բոլորը սպասում են իհարկե նաև նոյեմբերյան իրադարձությունների։ Այսինքն նկատի ունեք, նկատի ունենալով նոյեմբերի 5-ը միացյալ նահանգների սպասող նախագահական ընտրությունները, չնայած նեղ տարածաշրջանային իմաստով սպասում են նաև ինչպես են զարգանալու իրադարձությունները հոկտեմբերի 26-ից հետո Վրաստանում, որովհետև մեղադրանքները, որոնք հնչում են կապված դրա հետ, որ Վրաստանում փորձում են փակել դիմադիր կուսակցություններ, եւ դրա շարունակությունը Վրաստանի համար լինելու է ոչ այդքան բարվոք, այսինքն տարածաշրջանը շարունակում է լինել հետաքրիր բոլորի համար, տարբեր ձևի հետաքրություն ներկայացնելով տարբեր դերակատարողների համար եւ տրամադրելով իրենց տարբեր բովանդակության եւ ներգրավվածության խորացման հնարավորությունները։ Պարոն Մարգարով, դուք բավականին այսպես համապարփակ նկարագիր տվեցիք ներկայիս, այսպես ասենք, տուրբուլենտության այդ տարերը, հա, եւ նրանց, այսպես ասենք, ընդհանուր բնույթի մակերեցին եղած այդ պատճառահետևանքային կապերը, որոնք գալիս եւ նաեւ առնչվում են եւ չեն կարող չառնչվել մեր հետ։ Մենք տեսնում ենք, որ չնայած այն հանգամանքին, որ Ռուսաստանը պրոբլեմ ունի իր տարածքը պահելու հետ կապված, ինչը 41 թվականից այս կողմ չէր եղել նման բան, թեկուզ այո, սահմանափակ տարածքում, բայց այնուամենայնիվ 1 սանտիմետր էլի սեփական երկիրն է, այստեղ կարևոր չէ, այսինքն այստեղ չափսը կարևոր չէ, այո, այդ այն դեպքն է, չի որ երբ որ չափսը կարևոր է, եւ սա ինչ որ իրեգուլյար կամ ինչ որ ոչ կոնվենցիոնալ գործողություններ չեն, սա ուղղակի հարևան պետության բանակն է, որը լայնամասշտաբ գործողություններ է տարածում, ես էլ չեմ խոսում, որ Ռուսաստանի նավթային եւ նավթաքիմիական համալիրն է թիրախավորված, ընդ որում բավականին մեծ հեռավորության վրա, եւ նույնիսկ այդ հրդեհները լիկվիդացնելու հետ կապված Ռուսաստանը կարողության խնդիրներ ունի եւ լուծելու անհրաժեշտություն այդքան էլ չի ստացվում,
Ինչևէ, բայց այս ֆոնին Ռուսաստանը մտածում է, թե ինչ է լինելու Կովկասում, եւ այն ինչ որ առաջարկում է, այդտեղ նոր բան չկա, գուցե սիտուատիվ ինչ որ նոր տարեր ի հայտ գան կամ չգան, տրամաբանությունն եմ ես ասում, բայց մենք արդյունքում եւ մակերեսին ունենք ասիմետրիա, ասամ ինչի մասին է խոսքը, Ռուսաստանն ինչ ուզում, ուզում է, բայց Ռուսաստանի այդ ուզածի ֆոնին Ադրբեջանը հայտարարում է, որ այո, Ռուսաստանը որպես հարթակ մեր համար եղել է եւ մնում է գերադասելիների շարքում։ Միջտեր Հայաստանն էլ, ինչպես նաեւ դուք ասացիք, դա այդպես համենայն դեպս չի համարում եւ չի խոսում դրա մասին այդ բարամթերքով, հա, որ գերադասելի է, ինչ լավ է, մեկ մյուս ավելի կա լրջագույն խզում Հայաստանի եւ Ռուսաստանի պատկերացումների միջև եւ պատճառներն էլ չեն վերացել այդ խզման։ Ռուսաստանը փորձում է, ինչը տրամաբանական է, այդ ասիմետրիան վերացնել։ Հայկական կողմը այսպես ճակատային գրոհի չի գնում իհարկե, բայց մյուս կողմից էլ մեծ ենտուզիազմ էլ չի ցուցաբերում։ Ինչպես է ձեզ թվում առավել այսպես հավանական զարգացումը այս դասավորության պայմաններում? Ապրոսնա միլիոն։ Գիտեմ, հա, այսինքն պարզ է, որ տվյալապարագան ոչ մեկը չունի հստակ պատասխանը, եւ եթե հղում կատարենք, ենթարենք այսօրվա վարչապետի հանդիպմանը մեր դիվանագիտական կորպուսի հետ, երբ որ ինքը հնչացրեց, որ կարելի է սпасել ոչ ստանդարտ, հա, ճիշտ եմ հիշում արտահայտությունը, ոչ ստանդարտ քայլերը, հետաքայլերը կարելի է կամ ցանկալի է իմանալ, որոնք են այս ոչ ստանդարտ քայլերը, որոնք ակնկալվում են, եւ արդյոք նրանք վերաբերում են այդվում նաեւ տարածաշրջանային կանոնության եւ երկարատև խաղաղության ապահովման, հա, այսինքն երբ որ խոսում են ոչ ստանդարտ քայլերի մասին, միշտ բարդ է կանխատեսել ինչն է լինելու այս ոչ ստանդարտի շրջանակներում համապատասխան գործողությունների բովանդակությունը։ Բայց տրամաբանական է, որ կան շատ հստակ պայմաններ, պահանջներ, որը Հայաստանը այսօր ամեն դեպս էքսպլիցիտ ձևով ներկայացնում է եւ հայտարարությունների ձևով, երբ որ խոսքը գնում է դրա մասին, որ Ադրբեջանը պետք է դուրս գա այն սուվերեն տարածքից, եւ ելի կարեւոր չի դա 1 քառակուսի կիլոմետրը, թե 1900 մոտավորապես, ինչպես տեղի ունեցավ Կուրսկում, հա, Կուրսկի շրջանում, խնդիրը քառակուսիների մեջ, խնդիրը սուվերեն տարածքի մասինն է, եւ պետությունը, հենց ինչպես հիշում եք, դիվրոցական կամ բուհական ակսիոման ինչն է պետությունը, հա, տարածք, պետությունը վերահսկում է առաջին հերթին սեփական գործարքը, full stop here, այսինքն առաջինը բարձը, որ սա է, եւ այստեղ մենք տեսնում ենք, որ չկա, առայժմ չի երևում այն ռեսուրսը, որը կարող է օգտագործված լինի, որ կյանքի կոչվի համապատասխան պահանջ, հա, մեկ դեպք մենք ունեցանք, Ադրբեջանը մի տեղում հերացել է այն տարածքից, որը հանդես է եկել, հանդես է գալիս որպես Հայաստանի սուվերեն տարածք, բայց մենք չենք տեսնում, որ դա տեղի ունենա, ենթադրենք, ռազմավարական նշանակություն ունեցող վայրերում, այդ թվում նաև Ջերմուկում, հա, Սյունիքի մարզում եւ այլն, այսինքն դա հանդես է գալիս որպես սկզբունքային խնդիր, եւ պարզ է, որ կա խնդիր, որը առայժմ չի ստանում իր միջնորդ օժանդակությունը, որտեղ հնարավոր է լինելու բացել տարածաշրջանային բոլոր կոմունիկացիոն եզրերը, հա, այսինքն մեր համար պարզ է, որ խոսքնում է ոչ միայն Ադրբեջան Նախիջևանի հետ կապող ճանապարհի մասին, մեր հավոր կարևորը բնականաբար նաև ճանապարհները, որոնց Հայաստանի կողմ, հայաստանյան կողմ կարող է օգտվի հետագայում, եւ դա մեր մոտ հայտնի է որպես համապատասխան կառավարական ծրագիրը, որը անդադ ներկայացում է, որտեղ Հայաստանը ներկայացվում է որպես խաչմերուկ, եւ այս խաչմերուկի շրջանակներում մենք պատրաստ ենք ունենալ բարեդրացիական հարաբերությունները բոլոր այն պետությունների հետ, որոնք մեզ
շրջա փակում են կամ շրջապատում են փակու ոնց ուզում եք այսօր դա կարող եք անվանել այսինքն առաջի խնդրի պատասխան հա տարածքը անհրաժեշտ է համապատասխան ռեսուրսը որը ազդելու է ադրբեջանի վրա մենք ունենք համանախագահ ռեսուրսներ այսօր ինքնուրույն դա անելու եւ միջազգային համագործակցության բովանդակության կարևոր մասը կակասկա հենց կայանում է դրանում որ դուք պետք է ունենաք այն դաշնակիցներ կամ կողմնակիցներ, որոնք կարող են համախոհում, այո, որոնց կարող են ձեր հետ միասին պաշտպանել ձեր շահերը, եւ երկրորդը, հա, այսինքն եթե 9-րդ հոդվածը մի կողմ ենք դնում, երկրորդը այլընտրանքային առաջարկը, որը հանդես է գալիս որպես այս Խաչմերուկյան տրամաբանության շրջանակներում ներկայացված ձևավորված նախնական առաջարկը, որը պարզ է, որ պահանջում է բազմաթիվ ռեսուրսներ, որովհետև հանդես գալ որպես Խաչմերուկ եւ ունենալ համապատասխան ճանապարհներ երկաթգծային եւ սովորական ճանապարհներ, դա պարզ է, որ պահանջում է համապատասխան այդ թվում նաեւ ներդրումներ։ Եվ հայտը կանցած է, որտեղից են գալու այս ներդրումները, կարողովը պատերի ձևավորում։ Այո, կարող է capacity building-ը դա եւս կարևոր է։ Այսինքն այս ամենը մենք տեսնում ենք Հայաստանյան կողմի ալինտրանքային մոտեցումներ եւ առաջարկներ։ Մենք չենք տեսնում ինչպես դրական ձևով դրան արձագանքում են նո արդվածն երկու երկրներ, որոնք բլոկադայի մեջ են պահում Հայաստանը նո 90-ական թվականներից։ Այսինքն իրենց համար կա ազգային նախապայման եւ այս նախապայմանը նրանք ձևավորում են ըստ էության միջազգային տրամաբանության կամ միջազգային առաջարկի մեջ, որը Հայաստանը ասում է իր համար անընդունելի է։ Հիմա այլ հարցն է, ում համար է ավելի ձեռնտու ունենալ այս միջազգը, որովհետեւ դուք հիշում եք, որ տարբեր աղբյուրներում ի հայտ են գալիս տարբեր մոտեցումներ, որ մեկ կողմից այս միջանցքը ավելի ձեռնտու է հակառակը Ռուսաստանին, մյուս կողմից այս միջանցքը ավելի ձեռնտու է Ռուսաստանը շրջանցելու համար, որպես ճանապարհը, որը կապելու է մեծ միջին արևելքը արևելքի հետ, եւ դա հանդես է գալու որպես տրանզիտային գոտի, որը շրջանցելու է Ռուսաստանը, մյուս կողմից Ռուսաստանի համար դա անհրաժեշտ է որպես ճանապարհ, որի միջոցով եւ Ադրբեջանով դեպի Հայաստան, Թուրքիա գնալու են ապրանքներ եւ այլն եւ այլն։ Այսինքն, ստեղ մենք չենք հարցնում այն դասական հարցը, որը գալիս է հռոմեական ժամանակաշրջանից, հա, ու մե դա ձեռնտու։ Այո։ Այսինքն այդ չի հարցը, բայց մենք տեսնում ենք, որ Կովալիս, Կովալիսի մասին հարցը, հայերեն հին հայերենով ասած Կովալիս, հա, գրաֆամերը գրաֆար։ Եվ այս տեսանկյունից, երբ որ մենք տեսնում ենք առաջարկներ, մենք չենք տեսնում դրական արձագանք։ Համապատասխանորեն խնդիրը գուցե պատասխանի մի մասը ով է հանդես գալու որպես պոտենցիալ միջնորդ, նաև իր մեջ պարունակելու է պատասխանը այս հարցին, այսինքն ով է տանելու այս բանակցային գործընթացը դեպի իր եթե հին առասպելները էլի հիշենք, այս գորդիան հանգույցի կտրելով, ինչպես է կտրելով, այսինքն եթե կտրողը ի հայտ է գալու, գուցե մենք իմանանք իսկ ում է ավելի ձեռնտու է այս միջանցքի առկայությունը։ Պարոն Մարկարով, սա նաև շատ մեծ կարևորություն է ստանում Թուրքիայի համար, ամենայն դեպս այս զարգացումներից հետո մենք տեսանք, որ Ադրբեջանի արտգործնախարարը հրավիրվեց Թուրքիա եւ այնտեղ տեղի ունեցավ հանդիպում Թուրքիայի արտգործնախարարի հետ։ Բայրամը Ֆիդան հանդիպման մասին է խոսքը։ Կա որոշակի էական, այսինքն ոչ թե որոշակի տարբերություն այն հաղորդագրությունների մեջ, որոնք մենք տեսնում ենք Անկարայում եւ այն, որը տեսնում ենք Բաքվում, մի կողմից, մյուս կողմից համատեղ ասուլիսի ժամանակ հնչած մտքերի ինտոնացիաները էին տարբեր։ Ադրբեջանի արտգործնախարարը, այսպես ոնց որ 37 թվի դանոսների նման, հա, Հայաստանը ձեր նկատմամբ լա տարածքային պահանջ ներկայացնում եւ այլ, սենց
Ինչ-որ ճանապարհի մասին չգնաց խոսքը։ Հայաստանի սահմանադրություն, սահմանադրություն, սահմանադրություն։ Սա հիմա սրանից է կարճած ադրբեջանական դիվանագիտությունը, սեփական, այսպես ասենք, խուսափողականությունը ինչ-որ պատճառաբանության մեջ փաթեթավորելու համար։ Պարզվում է, հիմա այլ մեր սահմանադրությունն է, այն միակ վերջին պատճառը, որը թույլ չի տալիս, որ ստորագրվի այդ հերթական պատճառը, այո, հերթական վերջին պատճառը։ Հիմա մենք տեսնում ենք որոշակի ազդեցություն Թուրքիայի կողմից Ադրբեջանի դիրքորոշման վրա, թե այնուամենայնիվ Թուրքիան միայն ընդունում է իգիտություն եւ ասում է, որ դու ես որոշում, գնա ինչ ուզում ես արա։ Մենք ունենք ձեր կարծիքով Թուրքիայի կողմից ինչ որ դիրքավորում այլ ուղղվածության այս հարցի վերաբերյալ, թե չէ, ձեր կարծիքով։ Թուրքիան արդեն լավ դիրքավորվել է Ադրբեջանում, լավ դիրքավորվել է տնտեսապես Ռուսաստանում, այո, եւ նրանք դեռ չեն լինելու նաեւ լավ դիրքավորվելու երևի Հայաստանում։ Տրամաբանական կարող է նորմալ է, տրամաբանական զույց են գործում, փորձում ենք տրամաբանության շրջանակներում մնա։ Այնինչ որ ձեռնտու է Ադրբեջանին, տեսականորեն ձեռնտու է Թուրքիային, իսկ այնինչ որ ձեռնտու է Ադրբեջանին, տվյալ դեպքում հնչեցվում է ադրբեջանական տարբեր մակրոմակարտակի դերակատարողների կողմից։ Հայ-թուրքական հարաբերությունների մեջ նու տեղի են ունենում հանդիպումներ Ռուբինյանի եւ իր counterpart-ի հետ, քաղաք, այո, քաղաք հետ, որը ունի բազմաթիվ համարը կարելի ասել բազմադարյա դիվանագիտական փորձը, ոչ միայն դիվանագիտական փորձը, եւ այս հանդիպման արդյունքում մեկ-մեկ խոսում է Անիի կամուրջի հնարավորության կառուցման, վերակառուցման, վերաբացման, հերթականական բացման մասին։ Այսինքն բովանդակայնորեն Թուրքիան ըստ էության շարունակում է առաջ դնել այն նախապայմանները, որոնց հետ նրանք գործ ունեին վերջի 30+ տարվա ընթացքում, 10-ը։ Այո, դա սկսած դրանից, որ Թուրքիան ասում է, որ Հայաստանը պետք է հստակ ասի, որ ինքը չունի տարածքային հավակնություններ Թուրքիայի նկատմամբ, շարունակելով դրանից, որ Հայաստանը պետք է դադարի զբաղվել ցեղասպանության համաշխարհային ճանաչման հարցում, եւ շարունակելով երրորդ հայտնի կետը հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ խաղաղության պայմանագրի արկայությամբ, այս պայմաններում կարող են տեղի ունենալ զարգացումները հայ-թուրքական դիվանագիտական ոլորտում։ Նու մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը, Թուրքիան առանձնապես չի պարտվում այն տեսանկյունից, երբ որ ինքը չունի բաց սահմանը Հայաստանի հետ, հա, ինքը առանձնապես խնդիր չի տեսնում, ինքը ունի հնարավորություններ շարունակել զարգացնել այդ տնտեսական հարաբերություններ Ադրբեջանի հետ, ինչպես խոսվել է գազու մասին, հա, գդիրից, որը պետք է հասնի Նախիջևան, այսինքն նրանք պատրաստ են նաև դրանով զբաղվել, եւ ըստ էության ճնշումը, որը Թուրքիան կարող է ներկայացնի, ինքը այսօր կապված է ընդհանուր տարածաշրջանային իրավիճակի հետ, որտեղ Թուրքիան այս frenemy, հա, ընկերաթշնամական հարաբերությունների մեջ է նույն Ռուսաստանի հետ, բարբերաբար ներկայաց, ինչպես էին խոսում, նոր սպին, հա, ուղղելով Ռուսաստանին, հա, մեկ ինքնաթիր է խփում, մեկ դեսպան է սպանում, ուշեմ, դա ի պատասխան է ստեղության պրինցիպը դրան, որ Պուտինը հաշրամանել է Հայաստան եւ այստեղ խոսեց ցեղասպանության մասին, դա հայտնի է։ Բայց բոլոր դեպքերում Թուրքիան խաղում է բազմաթիվ ճանրակային սեղանների վրա, եւ չնայած դրան, որ տնտեսական իրավիճակը երկրում ավելի եւ ավելի է բարդանում եւ լիրայի կուրսը ավելի եւ ավելի
իշնում հա այստեղության կամ բարձալ մեջ հակառակորդներից են հակառակորդներ հակառակորդները ներկայացնում չնայած դրան Թուրքիան շարունակում է հանդես գալ որպես աշխարհի 20-ի անդամ լինելը շարունակում է հանդես գալ որպես երկիրը ամենախոշոր ուժային կառույցներով բանակով շարունակում է հանդես գալ որպես երկիր որը հիմա պատրաստ է S400 ները մի կողմնել եւ ստանալ F-35-երը եւ այլն եւ այլն։ Այսինքն ինքը խաղում է, շարունակում է խաղալ տարբեր հարձակվերի վրա, պաշտպանելով սեփական շահերը։ Ինչ որ ապերվում է Հայաստանի հետ հարաբերություններ, նրանք իստումա խնդիր չունեն բացակապած այս հարաբերությունները, այս մակարդակ այս հարաբերությունների ինչ մակարդակները չբարձրացնելու մեջ։ Իրանց բացակապած չի հետաքրում ունենալ Եվրոպայում վերջի փակ սահման։ Եվ թեջում են։ Թեջում են։ Ոչ ոք չի փոխել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մարկարով, ձեր այս ինչպես միշտ հետաքրքիր եւ հանգամանալից այս դիտարկումները մեր հեռուստադիտողների հետ կիսվելու եւ այո, այս բարդ կծիկի մեջ այդ որոշակիություն մտցնելու համար։ Անորոշելությունը որոշելության մեջ եւս անհրաժեշտ է։ Իհարկե։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Կար դաթարից հետո կվերադառնանք մնացեք առաջին լրատվականի հետ։ Կանացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆս ասում դուր, ուրեմն իդիալ։ Իդիալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդիալական սապարկ են տալիս։ Ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբե թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ սապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։
Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարկյան։ Պատմական իրադարձությունները տեղի ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարեւոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար, ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով որ Վալերա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Շարունակում ենք մեր թողարկումը առաջին լրատվականի ուղիղ եթերում Կրկին Մեհրաբյան on-line-ը, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր այսօրվա քննարկումը կեզրափակենք մի հրատապ լուրի շուրջ զարգացումներով հետևյալի մասին։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում այսօր տեղեկատվություն եկավ, որ մահացել է մի դատապարտյալ, Աշոտ Կնյազյան անուն ազգանունով։ Սակայն սրան մենք պետք է անդրադառնանք, որովհետև Աշոտ Կնյազյանը 99 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության գործով ցմահ դատապարտված կալանավոր էր։ Ինչ այս ամենը նշանակում։ Ինչպես դա տեղի ունեցավ։ Ինչպես դա կանդրադառնա դեռ բաց մնացած գործի համար, որը դեռ չի ավարտվել առնվազն կազմակերպիչների մասով։ Կալանավորված այդ դատապարտյալներից 4-ն էին մնացել։ Այժմ այսօրվանից ոչ չեն մնում միայն 3-ը։ Դա Նայրի Հունանյանն է, իր եղբայրը եւ Դերենիկ Բեջանյանը։ Ուրիշ չկա։ Իհարկե այս հարցով ես պետք է դիմեմ մեր հարգարժան հյուրին, ում սիրով ուզում եմ ներկայացնել իրավապահ պաշտպան Նինա Կարապետյանց։ Ողջույն Տիկին Կարապետյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Վստահ եմ դուք ծանոթ եք այս տեղեկատվությանը, նաև տեղյակ եք բազմաթիվ այլ հարակից հանգամանքների, խնդրեմ հակիրճ ձեր մեկնաբանությունը եւ գնահատականը տեղի ունեցածին համաձայն։ Ցավալիորեն պետք է ասեմ, որ ոչ միայն հոկտեմբերի 27-ով դատապարտյալներ մահացան այս ընթացքում շատ կասկածելի պայմաններով, ինչպես է մասնագիտությամբ էլեկտրիկը մահանում հոսանքահարումից, ինչպես որ նշվել էր փոքր էլեկտրական սարք քրեակատողական հիմնարկի խցում միացնելուց կամ ինչպես են տարբեր այլ անձինք մահանում, մահացել են նաև գործով վկաներ, շատ կարևոր վկաներ, հա, եւ այս գործերի բացահայտման հարցում կարևորագույն նշանակություն ունեցող վկաների կյանքը շատ շատ կասկածելի պայմաններում Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի տարածքից դուրս հանկարծամահ լինելու կամ ինչ-որ դժբախտ պատահարի արդյունքում ընդհատվում է։ Սա նշանակում է, որ հետևողականորեն մաքրում են հետքերը եւ մաքրում են այնպես մասնագիտական առումով, այսպես ճշգրիտ, որպեսզի հնարավոր չլինի վերականգնել հետքով վերադառնալ կամ ամբողջական պատկերը ստանալու հնարավորություն չլինի, բայց դրա մեջ ոչ մի զարմանալի բան չկա։ Ուղղակի մեր լսողներին ուզում եմ հիշեցնել, որ հոկտեմբերի 27-ի ժամանակ ազգային անվտանգության ծառայության ղեկավար էր հայտնի Սերժ Սարգսյանը, որը ոչ միայն, չգիտեմ, ոնց են հաջորդական լեզով ասած գետինը չմտավ այդ ամեն ինչի համար, որտեվ թիվ 1 պատասխանատուն այդ process-ի ինքն էր, ոչ միայն դիմում չգրեց ու չհերացավ իր պաշտոնից ի տարբերություն օրինակ ներքին գործերի նախարարի այդ ժամանակվա, որը որտեպետ ուղիղ իմաստով պարտավորություն անվտանգության տեսակետից չէր կրում, բայց անմիջապես համարեց, որ իր պաշտոնավարման շարունակելը դա սպային ոչ հարիր վարկագից կլինի, այլ շարունակեց քաղաքականության մեջ ավելի մեծ դերակատարում ունենալ, միջև անգամ ամենաբարձր պաշտոնների
ուժերին հավակնեց ու դարձավ երկրի նախագահ։ Կամ ավելի շուտ, այսպես ասենք, իրեն փոխանցվեց իշխանությունը, որպեսի լինեն երաշխիքներ, որ հոկտեմբերի 27-ները, որ մարտի 1-երը երբեք այլևս չեն բացահայտվելու։ Ես անկեղծ ասած շատ մեծ մտավախություն ունեմ, երբ հայտարարեցին, որ մարտի 1-ի գործից վերաբացումից զատ վերափորձել են վերաբացել, process-ը սկսել նաև հոկտեմբերի 27-ով, թե պետ հարազատները մեծ ուրախությամբ են նշում, մասնավորապես Տիկին Բախշյանը, դե ազնիվ մարդ լինելով հանդերձ ենթադրում եմ, որ ինքը ուղղակի համարեց, որ այս իշխանությունը իրենց չի խափի, բայց երբ ասա հայտարարեցին, որ բացվում է գործի ընթացքը, հատկապես կազմակերպիչների մասով, ես մեծ մտավախություն ունեի, որ տանելու են ուղիղի մասով նաև այս գործի տոտալ փակմանը, ինչպես որ այս իշխանությունները տարան մարտի 1-ի գործով բառացիորեն տապալմանը տարան։ Այնպես որ այս գործը չի կարող բացահայտվել այնքան ժամանակ, քանի դեռ մենք չենք իրականացրել այն լուստրացիան, որի մասին ես արդեն երևի թե հոգնել եմ խոսելուց, եւ մի շատ կարեւոր բան էլ, ինչու էր կարեւոր հոկտեմբերի 27-ի կանխումը, կանխարգելումը, բացահայտումը, պատժումը, իրական անուններ հնչեցնելը, պատասխանության ենթարկելը, ոչ թե կատարողներին, որովհետեւ Վնայրի Հունանյանն ու իր հետ ներս մտած մարդկանց այդ խումբը ընդհանրապես կատարողներին, կարեւոր էր կազմակերպիչների մասին հայտ, որտեվ կազմակերպիչների, շահառուների, հետաքրքրվածների, մասնակիցների թվում կան մարդիկ, ովքեր այսօր փողոցում են ու այսօր հանդես են գալի հայ ժողովրդի անունից։ Այս սրա համար էր անհրաժեշտ լուստրացիան։ Եվ երբ այսօրվա իշխանությունները կամ այսօրվա իշխանության այսպես սատարող ուժերը, անհատները, մարդիկ, շարքային քաղաքացիները խոսում են նրա մասին, որ Նիկոլ Փաշինյանին վտանգ է սպառնում, իր կյանքին վտանգ է սպառնում, այո, իհարկե, եթե դու մի հոկտեմբերի 27 չես բացահայտի մինչև վերջ, եթե դու պատասխանատվության չես ենթարկե, եթե այդ խնդիրը չես լուծե, պարզ չի, որ այդ խնդիրը կարող է նորից կրկնվել, որովհետև հանցագործները հակում ունեն լկտիանալու, երբ պատասխանատվության չեն ելնելու։ Իսկ այդ մարդիկ այսօր քաղաքում են, փողոցում են, այդ մարդիկ իրենց հանրային գործիչներ են, հանրային եւ քաղաքական գործիչներ են համարում եւ հրճակում, իրենք փողոցներ են ծածկում, իրենք ինչ որ բաներ են, չեմ քաղաքական հայտարարությունները եւ քաղաքական հավակնությունների մասին են հայտարարում, այնպես չի, որ ես Նիկոլ Փաշինյանի մոլի երկրպագուն եմ, բայց միևնույն ժամանակ ես հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող կրկնվել որևէ դեպքում երկրորդ անգամ հոկտեմբերի 27 կրկնվել ու չի կարող։ Եվ նաև ձեր ասած այդ որոշ շրջանակներն էլ նաև գաղտնի շրջաբերականներ են իջեցնում իրենց շարքերին, ինչպես Հայաստանը պետք է մտնի Միութենական պետության մեջ, եւ ինչպես է այդ դա դրա մեջ գաղտնիության բաներ չկա, պարոն Մերաբյան, իրենք դրա մասին բացահայտ են խոսում, ինչ գաղտնի շրջաբերականի կարիք էլ չկա իրենց շարքերում, կա նախկին նախագահներից մեկը, որը ակնհայտորեն եւ բացահայտ հայտարարում է նրա մասին, որ Հայաստանի Հանրապետության սուվերենությունը կարելի է կասկածի տակ դնել այն դեպքում, որ դա քրեորեն պարտժել է արարքը։ Եվ այս իշխանությունների նորից մի հարց եւս։ Ժողովուրդը հասկանում է, որ Հայաստանի Հանրապետության սուվերենությանը դրումը կասկածի տակ դնող կա։ Ու դուք որևէ գործողություն ձեռնարկում եք այդ դրա վերաբերյալ պատասխանության ենթարկելու այդ մարդկանց, թե շարունակում եք սենց տունտունիկ խաղալ։ Շնորհակալ եմ Տիկին Կարապետյանց ձեր գնահատականի եւ մեկնաբանության համար։ Մենք այս թեման պահելու ենք մեր ուշադրության կենտրոնում եւ բնականաբար դիմելու ենք եւս ձեր հավելյալ մեկնաբանությունների համար։ Շնորհակալ եմ, բարի ընդ ձեզ։ Շնորհակալ եմ։ Այսօր այսքանը թերևս, հարգարժան Տիկնեք եւ պարոնակ, կհանդիպենք արդեն վաղը։ Բարի ընդ ձեզ։ Անցնել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակա։ Դու տենց չհասկացար, դուր։ Ուրեմն իձիար։ Ասում եմ կողքի,
դուր, ուրեմն իդեան։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ սրահներում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարո վայլը։ Ոնց որ շեֆս ասում դուր, ուրեմն իդեալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու էլ ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալականում սապարկ են տալիս։ Ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկվեր թիմից հոնոր 200 լայց սմարթֆոն ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս, թիմ Տելեկոմ Արմենիա, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications և այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք առաջինը, եղեք տեղեկացված։ Մենք շարունակում ենք եթերում։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին, միակ, անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։